Formation, Mator! Երեկամիս նախապատրաստական փուլ մեկամիս դերակատարների ընտրություն 48 օր նկարահանումներ եւ 2012 թվականին ռուս հանդիսատեսի դատին կհանձնվի ռուսական Ստրիլոգ հրաձիգ 4 մասից բաղկացած ֆիլմը։ Ֆիլմի մի մասը նկարահանվել է Դիլիջանում, այս պահին նկարահանումներն ընթանում են Ամբերթում, հետո Գառնիում ու Երևանում։ Այնուհետև նկարահանող խումբը կմեկնի Մոսկվա ֆիլմն ավարտին հասցնելու համար։ Ինչի ընտրվեց Հայաստանը, որտեղ մեր բնակ կլիմայական պայմանները շատ նման են այնտեղ ռանկին, որը մեր սցենարով է, հա, Սևերնի Կովկաս։ Նույն ձորերն են, նույն սարերն են, նույն անտառներն են։ Պիստոլետ դրեք ռազգրուսկի մեջ, մակարավուրա, լիմոնկեքը դրեք ռազգրուսկի մեջ։ Դեպքերը տեղի են ունենում Հյուսիսային Կովկասում։ Ֆիլմի գլխավոր հերոսները դիպուկահարներ ու նաև երկու մտերիմ ընկերներն են՝ հայ եւ ռուս։ Հատուկ առաջադրանք կատարելու ժամանակ զոհվում է հայ դիպուկահարը, իսկ ռուս ընկերը խոստանում է վրեժ լուծել իր ընկերոջ մահվան համար։ Սնայպերները պայքարում են տերորիզմի դեմ, հա, տերորիզմ, որը Կովկասում շատ տարածված է մեր ժամանակները, ու ստրիլոգները կատարում են ապերացիա եւ պետքա վերացնեն տերորիստների պարագլխին։ Մի քիչ դժվար ասել, որ ինքը սուգուբը մենակ մարտաֆիլմ է։ Փաստորեն լուծումներ կան դրամատիկ ու կարելի ասել ինքը ինչ-որ չափ միքս է դրամայի եւ մարտաֆիլմի։ Важный акцент сделал. Երբ մարդ կյանքի հարվածներից ունենում է կորուստներ, որը պատերազմական պայմաններում այլ կերպ է արտահայտվում, մարդիկ ավելի շուտ են բացահայտվում, բնավորությունն է փոխվում, ոմանք կոտրվում են, ոմանք էլ իսկական մարդ են դառնում։ Մի խոսքով, պատերազմն ավելի շուտ է բացահայտում, թե ով ով է։ Դրա համար էլ շնորհակալ եմ Միշային, թե դերի, թե պատմության համար։ За роль и за саму историю. Անդրադառնալով հայկական խմբի հետ աշխատելուն, Բերեզովսկին նշում է, որ առաջին անգամ առիթ ունի աշխատելու հայերի հետ, չնայած երկրորդ անգամ է Հայաստանում։ Նրա խոսքով հայկական ու ռուսական նկարահանող խմբի մեջ պրոֆեսիոնալության առումով տարբերություն չի տեսնում, բայց առանձնացնում ու կարևորում է հայկական հյուրասիրությունը, համախմբվածությունը, կենսուրախությունն ու շփումներում ազատությունը, նույնիսկ նկարահանումների ընթացքում։ Сама профессия актёрская, она предполагает и открытость, и искренность. Դերասանի մասնագիտությունը ենթադրում է եւ անկեղծություն եւ ազատություն եւ երևի նույնիսկ մանկական բնավորության որոշ գծեր ու բարություն, իսկ ձեզ մոտ դա ավելի արտահայտված է։ Շատ հետաքրքիր է նկարել ռուսական կինո, բայց Հայաստանում հայկական թեմով։ Մտածելակերպը տարբեր է շատ, թե կադրային, թե ռեժիսորական լուծումները, ու ինձ թվում է ռուս հանդիսատեսին հետաքրքիր կլինի տենալ ռուսական ֆիլմ ռուս դերասաններով, բայց ուրիշ լուծումներով, ոչ իրանց լուծումներով։ Դերասան Վիգեն Ստեփանյանը խոստովանում է, որ մարտաֆիլմում երբեք չի նկարահանվել ու դրանով դերն իր համար արդեն հետաքրքիր էր։ Հետաքրքիր էր նաև հերոսի գաղափարական կերպարը։ Ալին ուզում է ապրել արդար։ Ռուսա, չեչենա, արաբա, ովա, դա չի էական։ Երբ որ գալիս են ու այդ մարդկանց հողի վրա կռվում են վարձակալ զինվորները, օտարազգի, որոնց բացի փողից ուրիշ ոչինչ չի հետաշում, այնինչ մարդիկ պայքարում են իրենց ազատության, իրենց ինչ-որ սուրբ գաղափարների համար, խնդիրը անմիջապես մեծանում է, ավելի հստականում նման մարդու վերաբերմունքը դեպի իրավիճակները։ Ֆիլմի կասկադյորական հնարքներն ու պատերազմական տեսարաններում պայթյունները իրականացնում է Հայաստանի կասկադյորների ազգային ասոցիացիան։ Ասոցիացիայի նախագահ Արմեն Պետրոսյանի խոսքով պատերազմական տեսարանները նկարել հեշտ գործ չէ։ Մտածեք, որ սինխրոն աշխատի եւ օդային տեխնիկա եւ ներքևում գետերի աշխատի հերագործական հնարքները դասարանում դա շատ դժվար հասկանում եք։ Գետերը շատ դեպքերում շատ անգամներ գետնի վրա մարդիկ երբ չեն կարողանում լավ հասկանալ փառքու պատիվ արման Գևորգյանին, նա ստացավ դա այդ սինխրոն նկարահանումը։ Գիտեք ինչ կա, դա տևում են ընդամենը վարկյաններ, բայց նախապատրաստում են օրերով ու կան ուրեմն աշխատան ամիսներով են մարդիկ պատրաստվել, հասկանում եք, կինո նկարել դա այդքան էլ ջրին բան չէ, հեշտ բան չի դա, ոչ ոք իրավունք չունի խախտելու ոչ մի, որտեղ այստեղ
ծախսում են ահռելի գումարներ, մարդկային ռեսուրսներ, հասկանում եք, աշխատանք, վերջի վերջո նյարդային ինչ-որ վիճակ, այդպես ասում կինոն, չի կարելի ավելորդություններ, ամեն ինչ պետք է լինի ժամացույցի պես հաշվարկված և տեղին։ Առավոտյան ժամը 5-ից մինչ ուշ երեկո նկարահանող խումն ու դերասանները նկարահանման հրապարակում են պատասխանատու, լարված ու բարդ նկարահանումներ ու միաժամանակ հետաքրքիր դեպքեր ու պատահարներ, որոնք գուցե թեթևացնում են լարվածությունը։ Ասեմ զինվորներից, բաներից մեկը, որ շատ խելացի տեղա դուրս եկավ, մի ոտը դրեց ոտքիս ու քաշում է, որ ինձ վեր բարձրացնի։ Այդտեղ այդ ոտըս դրեց ոտքիս, ես ոտս պետք է վեր բարձրանամ, հերիք չի, որ ծամում է։ Երկրորդներ կադրն ես փշար, ասես ուշադրություն չդարձրի, չես դնում ոտի տակ մի բան կարա, բայց լավ տղեկ են, լուր, անտրտունջ բան են անում, աշխատում են։ Ֆիլմի պրեմիերան նախատեսվում է 2012-ի փետրվարի 23-ին Մոսկվայում, իսկ այ հանդիսատեսը հնարավորություն կունենա դիտելու թե ոչ, դեռ պարզ չէ, բայց պրոդյուսերի խոսքերով նախնական պայմանավորվածություն կա հայկական հեռուստաընկերություններից մեկի հետ։